Բարև ձեզ, եթերում երկրորդ կարծիքն է։ Մեր տաղավարում այսօր հյուր է լեզվի պետական տեսչության նախկին պետի տեղակալ, հանրային խորհրդի անդամ Մարինե Հովյանը։ Բարև ձեզ, տիկին Մարինե։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար, համաձայնելու հարցազրույցին եւ փաստորեն երևի թե չներկայացնեմ, այսօր այսպես հանրության երևի թե ամենամտահոգիչ թեմաներից մեկը, գիտեք, բարձրագույն կրթության, գիտության մասին օրենքի նախագիծն է, որ կառավարությունը փորձում է ներկայացնել եւ հանրային մասնագիտական շրջանակներում մեծ դժգոհություն է առաջացել։ Բայց ուզում եմ մի քիչ ավելի ընդհանրացրած սկսենք թեման քննարկել հեղափոխությունից առաջ, այո, արդեն լեզվի ոլորտում մի շարք մտահոգություններ կան։ Ես հիշում եմ, որ լեզվի պետական տեսչությունը, չգիտես ինչու, ի տարբերություն այլ տեսչությունների, որոնք տեսչական մարմիններ դարձավ սահմանափակ հնարավորություններով մեկ այլ կառույց կոմիտեի վերածվեց եւ փաստորեն նաեւ կանոնադրությունը, որը ես հիշում եմ դուք բավականին մեծ չարչարանքով մշակեցիք, մեծ հույսերով, որ կառույցի հնարավորությունները լծակները ավելանալու են, բայց փաստորեն դրա բովանդակությունները կրճատվեց եւ ինչ որ սահմանափակ բովանդակությամբ, այդպես կանոնադրությամբ կառույց է գործում եւ հեղափոխությունից հետո ես հիշում եմ կոմիտեն աչքի էր փորձում ընկնել իր այսպես ֆեյսբուքյան հորդորակներով, որոնք դպրոցական ծրագրերի հայրենի իմացության բաներ էին, տարածումներ այդպես գիտելիքներ էին։ Այնուհանդերձ ես նաև հիշում եմ ժամանակին շատ է լուսաբանում լեզվի հետ կապված խնդիրներ, ձեր տեսչությունը պարբերաբար թիրախավորվում էր, ձեզ մեղադրում են, որ ձեր իրավասությունները, ձեր պարտավորությունները ճիշտ չեք կատարում, լավ չեք կատարում, թերանում եք։ Այսօր կոմիտեի անունը, ընդհանրապես կոմիտեի ղեկավարի անունը չգիտես ինչու չի հնչում, նույնիսկ ես պետք է արձանագրեմ, որ երբ որ լեզվի եւ գրականության եւ պատմության առնչվող բոլոր պատասխանատու կառույցների ղեկավարները բարձրաձայնում են այդ մտահոգիչ նախագծի մասին, կոմիտեն եւ կոմիտեի ղեկավարն ու աշխատակիցները չկան, ընդհանրապես նրանք որևէ ձևով չեն արձագանքում։ Խնդրում եմ հիմա անդրադառնալ հեղափոխությունից հետո գրեթե 2 տարի է անցել։ 2 տարվա ընթացքում կոմիտեն ինչ կարևոր գործունեություն է ծավալել, ինչ կարևոր այսպես ծրագիր է դրել մեր սեղանին եւ ընդհանրապես ինչով է զբաղվում կոմիտեն։ Սիրով կներկայացնեմ, նախ ասեմ, որ որևէ ժամանակ բարեհաճ չի եղել լեզվի նկատմամբ վերաբերմունքը եւ ոչ միայն լեզվի նկատմամբ, իհարկե այն ժամանակ նաեւ լեզվի միակ պաշտպանի, լեզվի պետական տեսչության նկատմամբ ոչ պատշաճ վերաբերմունք է եղել գրեթե բոլոր կառավարությունների, անկախությունից հետո նկատի ունեմ, գրեթե բոլոր։ Իհարկե 1992 թվականին, գիտեք, մեր ազգային գիտակցական զարթոնքի տարիներին ընդունվեց լեզվի մասին օրենքը, բայց դրանից հետո մենք միայն արձանագրել ենք նահանջ։ Եվ գալով բարձրագույն կրթության եւ գիտության մասին օրենքի նախագծին, ասեմ, որ այստեղ հարցին պետք է հարցը ունի երկու կողմ եւ պետք է դիտարկենք հարցը երկու կողմից, առաջինը բարոյական եւ երկրորդը իրավական։ Բարոյական ասելով ինչ նկատի ունեմ, նախ մենք պետք է պատասխանենք հետեւյալ հարցին. մենք ինչպիսի քաղաքացի ենք ուզում դասերակել, ինչպիսի շրջանավարտ ենք ուզում։ Մենք ուզում ենք ազգային արժեհամակարգով հայեցի դասերակված մասնագետ, թե ուզում ենք աշխարհաքաղաքացի մասնագետ։ Եթե երկրորդն է, ապա այս նախագիծը շատ նորմալ նախագիծ է։ Եթե մենք ուզում ենք այո աշխարհաքաղաքացի մասնագետ ունենալ արդյունքում, իսկ եթե մենք ուզում ենք իսկապես հայեցի դաստիարակություն ստացած, իսկապես ազգային արժեհամակարգով քաղաքացի ունենալ, այդ դեպքում մենք իրավունք չունենք այսպիսի դրույթներ ամրագրել մեր օրենքներում։ Հիշեք օտարալեզու դպրոցների հետ կապված խնդիրը։ Այն ժամանակ եւս ընդհանրապես լեզվի մասին օրենքում անընդհատ ուզել են այսպես փոփոխություններ կատարել, լրացումներ կատարել, բայց գիտեք, որ տարիներ շարունակ մենք ընդվզել ենք, ենք եւ չենք թողել եւ փառք ու պատիվ այն բոլոր նախարարներին կրթության գիտության, որոնք ակնճալուր են եղել, այսպես հեշտ ու հանգիստ չի եղել լեզվի պետական տեսչության աշխատանքը, միշտ եղել ենք ընդդիմություն, իրենք նախարարները եւ քիչ հնարավորություններով, այո, հնարավորություն ունենալով հանդերձ եւ իրենք նախարարները, երբ գնացել են մասնակցելու քննարկումներին, որտեղ որոշիչ է եղել լեզվի պետական տեսչության խոսքը, դա կլինի ռուսերենի հայեցակարգի մշակումը, կլինի օտար լեզուների հայեցակարգի մշակումը, ստանդարտների մշակումը վերջապես
պետական ստանդարտների միշտ նախարարները եւ փոխնախարարներն ասել են մեր նախարարության ընդդիմությունը եկավ այո այնպես որ մենք միշտ եղել ենք ընդվզողի դերում եւ միշտ եղել ենք ըմբոստ լեզվի հարցում եւ լեզվի մասնորենքի իսկապես պաշտպանն ենք եղել Ուրեմն ինչ վերաբերում է հարցի բարոյական կողմին, արդեն ասացի, որ պետք է մենք մեզ համար ճշտենք այս հարցի պատասխանը, թե մենք ինչպիսի քաղաքացի ենք ուզում։ Իսկ այս վերջերս շրջանառվեց նաև այն կարծիքը, որ Քեմբրիջի, Օքսֆորդի, Սորբոնի համալսարաններում չեն ուսումնասիրում անգլերեն եւ ֆրանսերեն, այո, եւ անգամ այդ երկրների պատմությունը չեն ուսումնասիրում, ես ճիշտ ասած վստահ չեմ, որ չեն ուսումնասիրում բայց արդյոք համեմատելի բաներ են մեր կրթական համակարգերը եւ մեր կրթական համակարգը եւ այդ համալսարանների կրթական համակարգը արդյոք համեմատելի են ես ֆինանսական միջոցների մասին իհարկե չեմ էլ խոսում որտեվ ավելորդ է այդ մասին խոսելը կամ այսպիսի մի բան էլ շրջանառվում է թե դպրոցներում բավարար հիմքերի վրա դնենք հայերենը հայոց պատմությունը եւ բուհերից հանենք բայց քանի դեռ բուհերում ներողությունը դպրոցներում քանի դեռ բավարար հիմքերի վրա չէ մենք նորից անում ենք հետո մտածում ենք հետևից ենք գալիս այսինքն այո ստացվում է որ հիմա մենք բուհերից անում ենք բայց հետո կամ բավարար հիմքի վրա կդնենք դպրոցում կամ չենք դնի վստահ եմ որ երկրորդը կլինի որովհետև բոլոր դեպքերում այդպես է եղել այ ինչու ես հանրակրթության մասին օրենքի մասին խոսեցի որովհետև այն ժամանակ երբ օտարալեզու դպրոցների հիշում եք պայքար կար օտարալեզու դպրոցների բացման հետ կապված եւ քանի որ լեզվի մասին օրենքում չկարողացան ամրագրել այդ դրույթը ամրագրեցին հանրակրթության մասին օրենքում Եվ այդ գոյության փաստը, 11 դպրոցների օտարալեզու 11 դպրոցների գոյության փաստը արձանագրվեց հանրակրթության մասին օրենքում, ոչ լեզվի մասին օրենքում։ Հիմա փաստորեն նույն գործընթացը շարունակվում է եւ բարձրագույն կրթության եւ գիտության մասին օրենքի նախագծում փոփոխություն են անում։ Եվ փաստորեն ուզում են, որ դառնա այլևս ոչ պարտադիր, ոչ մասնագիտական բուհերի համար ոչ պարտադիր։ Բայց հարցի իրավական կողմի մասին ես ուզում եի խոսել, հանրությունը գուցե մոռացել է, բայց նախարարը պետք է որ հիշի, որ կա լեզվի մասին օրենք։ Եվ լեզվի մասին օրենքի կրթության լեզուն երկրորդ հոդվածում 5-րդ պարբերությամբ ամրագրված է, որ Հայաստանի Հանրապետության բոլոր միջնակարգ մասնագիտական, տեխնիկական, բարձրագույն ուսումնական հաստատություններում հայոց լեզվի ուսուցումը, կրկնում եմ, հայոց լեզվի ուսուցումը եւ հայերենի ընդունելության քննությունը պարտադիր են։ Ավելին ասեմ, վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքի 189-ի երկրորդ հոդվածում սահմանված է պատասխանատվություն լեզվի մասին օրենքի այդ կրթության լեզուն այդ դրույթը խախտելու համար։ Փաստորեն ինչ է ստացվում եւ ահագին բարձր տուգանք է քաղաքացիների համար առաջացնում է տուգանք նվազագույն աշխատավարձի 150 պատիկից մինչև 200 պատիկի չափով, իրավաբանական անձանց համար մինչև 300 պատիկի չափով։ Ու ինչ է ստացվում, ստացվում է, որ հիմա էլ մենք բարձրագույն կրթության մասին օրենքի նախագծում օրենքում ամրագրում ենք դրույթը եւ հետո Ուրեմն հակասության մեջ է փաստորեն։ Նախ հակասության մեջ է, նախ այս պահին, երբ նրանք շրջանառում են այդ նախագիծը, պետք է նաև շրջանառեն բոլոր մնացած նախագծերը, որտեղ տվյալ փոփոխությունը պետք է կատարվի։ Ես նայեցի դրաֆտում չտեսա լեզվի մասին օրենքի այդ դրույթը, այո, փոփոխության հետ կապված կամ վարչական իրավախախտումների վերաբերյալ հալուցումների երկրորդում չտեսա այդ դրույթը։ Գուցե կա, չգիտեմ, բայց կարծում եմ ինչ որտեղ նաև վստահ եմ, որ չկա։ Այսինքն մենք նորից վերջից սկսում ենք, գալիս ենք հանրակրթության մասին օրենքում օտարալեզու դպրոցների դեպքում արեցինք, հետո ինչ ենք ասելու, ես չգիտեմ, այս կառավարությունը թե հաջորդ կառավարությունը մի գեղեցիկ օր, եթե նրանք էլ լայվերի սիրահար լինեն, կմտնեն լայվ եւ կասեն ժողովուրդ ջան, բարձրագույն կրթության մասին օրենքը սահմանում է կրթության լեզուն, հանրակրթության մասին օրենքը սահմանում է սա, դե սահմանադրությունն էլ հո սահմանում է, որ այս երկրի պետական լեզուն հայերենն է, էլ ինչ վտանգ կա, այո, պաշտպանված է, ինչ է, մեզնից եք պաշտպանում հայերենը, եւ այդ ժամանակ չեմ ուզում չարագուշակ լինել ու գուժել, լեզվի մասին օրենքը առ ոչինչ կճանաչվի, որովհետեւ հատիկ առ հատիկ, դրույթ առ դրույթ փոշիացվում են լեզվի մասին օրենքի դրույթները, այդ ցավալին սա է։
Իսկ տիկին Մարինե, այդ կոմիտեն ինչով է զբաղված, ինչու չի արձագանքում կոմիտեն, որտեղ գիտեք, որ ես ինչպես դուք նշեցիք, որտեղ լեզվի պաշտպանը, այո, լեզվի պետական տեսչության, այո, լեզվի պետական տեսչության իրավահաջորդն է լեզվի կոմիտեն, այդտեղ էլ մենք այդպես հեշտ ու հանգիստ չդարձավ լեզվի կոմիտեն, որովհետև գիտեք, որ Կարեն Կարապետյանի կառավարությունը 2017 թվականի մայիսի 25-ին լեզվի պետական տեսչության լուծարման հարց էր մցրել կառավարության նիստի օրակարգ եւ փոխարենը որևէ բան չէր ստեղծում։ Ուղղակի լուծարում էր լեզվի տեսչությունը եւ վերջ եւ չէր ստեղծվում լեզվի կոմիտե, դա մեր պայքարի արդյունքում եղավ եւ ստեղծվեց լեզվի կոմիտեն եւ ամենակարևորը որ նա դարձավ լեզվի պետական տեսչության իրավահաջորդը։ Ես չեմ կարող հիմա քանի որ գիտեք արդեն տարի ու կես չեմ աշխատում կոմիտեում, չեմ կարող նրանց գործունեության գնահատական տալ կամ թե, բայց ես կարող եմ ասել այն ինչ եղել է միջև լեզվի կոմիտեի ստեղծումը, այն ինչի մասին մենք նպատակադրվել ենք, ինչ ուզել ենք ստեղծել։ Ես հիշում եմ դուք ինչքան մեծ ջանք ու եռանդ էիք դնում, որպեսզի տեսչության համար ավելի լավ կանոնադրություն։ Այո, մենք ուզում էինք, որպեսզի վերականգնենք երբեմնի իրավասությունները, գիտեք, որ ստեղծվել է 92 թվականին լեզվի պետական տեսչությունը, որպես կառավարությանն առընթեր հզոր մարմին։ Այո։ Եվ լեզվական քաղաքականություն իրականացնող մարմին միակ տեսչությունն է եղել մեր հանրապետությունում, որը քաղաքականություն է իրականացրել, եւ դա արվել է Գերագույն խորհրդի որոշմամբ, եւ որը իմիջիայլոց դեռ գործում է։ Ուժը գործրած չի ճանաչվել։ Այո, եւ ուրեմն այս դեպքում եւս մենք ուզում էինք, որ կոմիտեն այդ լեզվաքաղաքական եւ վերահսկողական գործառույթները համադրելով, զուգակցելով մի հզոր պաշտպանի դեր կատարեր եւ դառնար մի հզոր կառույց։ Եվ մենք իրականացնեինք նաեւ լեզվական քաղաքականություն, մինչեւ այժմ ճիշտ է եղել է կանոնադրությամբ, բայց եղել է թղթի վրա։ Այն ինչ որ կառավարությանն առընթեր եղել է իրականացրել է լեզվական քաղաքականություն, բայց հետո երբ որ դարձել է կրթության, գիտության նախարարության առանձնացված ստորաբաժանում, զուտ տեսչական գործառույթներ իրականացնող մարմին է դարձել լեզվի պետական տեսչությունը։ Այդ իսկ պատճառով մենք ուզում էինք վերականգնել այդ երբեմնի իրավասությունները, լեզվաքաղաքական իրավասությունները, որովհետև մենք այսօր բազում խնդիրներ ունենք լեզվի առաջ։ Այո, ծառացած եւ միևնույն ժամանակ այո մենք ուզում էինք նաեւ պահպանել վերահսկողական գործառույթները եւ դրանով իսկ երկրում առաջ տանել լեզվական քաղաքականությունը։ Լեզուն պաշտպանեիք այո, լեզուն պաշտպանեիք, հա, լեզուն պաշտպանեիք, այո, չեմ կարող ասել ումից պաշտպանեինք, այո, բայց պետք է մենք մեր հենց լեզվի մասնորենքում ունենք պարտավորություն մեր լեզուն զարգացնելու, տարածելու, պահպանելու, այո, եւ ունենք ոչ միայն Հայաստանի Հանրապետությունում, այլև դրսում։ Իսկ եթե մենք մեր երկրի ներսում վտանգում ենք հայերենը, մենք կարող ենք դրսում ինչ-որ որևէ քայլ կատարել, որևէ քաղաքականություն իրականացնել, ոչ, չենք կարող։ Այսինքն ես այդպիսի բան եմ տեսնում, որ նաև այս հարցում նախկինների քաղաքականությունն է շարունակվում, որտեղ Կարեն Կարապետյանը եկավ, հնարավորությունները վերահսկման թույլատրեց, եւ ինչու կոմիտեն, որովհետեւ դիմադրության շնորհիվ կոմիտե մնաց եւ հատուկ կոմիտե ստեղծվեց, որպեսզի այդ կառույցը հեշտությամբ կարողանան կազմաքանդել, վերացնել։ Եվ փաստորեն սրանք էլ արդեն այդ քաղաքականությունը շարունակում են եւ եթե այն ժամանակ պատճառաբանում են, որ բիզնեսին է խանգարում լեզուն, ապա այսօր արդեն մի այլ տեսակի քաղաքականություն իրականացում անհասկանալի քաոսային, որ չես հասկանում ում շահերն են ուզում այստեղ պաշտպանել այս դեպքում։ Այդ տեսակետից իսկապես ինձ համար անհասկանալի է, որովհետև ես մինչև ուրեմն այն պահը, երբ արդեն չէի վերանշանակվել իմ պաշտոնում, ես ուրեմն ձգտում էի հանդիպել նախարարի հետ եւ ներկայացնել բոլոր այն ուրեմն դրույթները, այսինքն այն ամենը ինչի մասին մենք մտածել էինք, ինչ ծրագրել էինք, ինչ նախագծել էինք, որտեվ տասնյակ իրավական ակտերի ընդունման կարիք կա այսօր։ Մի լեզվի մասին ընդունել ենք 92 թվականին եւ դրանից հետո որևէ ենթաուրեսդրական ակտ չենք ընդունել։ Եվ կար այդ կարիքը եւ ես ուզում էի հանդիպել նախարարին, քննարկել այդ բոլոր հարցերը եւ ասել թե ատամներով ինչպես ենք պահել այս կառույցը եւ բերել ենք հասցրել ենք այս կառավարությանը եւ ինչ ակնկալիք ունենք իրենցից եւ ինչ սպասելիքներ ունենք եւ քննարկենք, մտածենք ինչպես անենք, որ մեկ քայլ գոնե առաջ գնանք, այսպես տեղում չդոփենք, բայց իհարկե իմ բոլոր այս փորձերը նախարարի հետ հանդիպելու չստացվեցի։ Այսինքն չընդունեց նախարարը։ Այո, չընդունեց նախարարը ինձ, հասարակության հետ կապերի բաժինները ուրեմն
համակարգում այդ գործը, ես դիմեցի մի քանի անգամ, ուզեցի հանդիպում նախարարի հետ, խնդրեցի, որ հանդիպեմ, ներկայացնեմ եւ վերջի ասեմ, թե մենք ինչ ենք մտածել այս ամենի տակ ինչ է դրված, մենք ինչ կառույց ենք ստեղծել, ինչու ենք ստեղծել կոմիտե, այդ ժամանակ հիմա մարդիկ մեզ քննադատում են, թե ինչու կոմիտե, օտարալեզու անունը եւ այլն, այդ ժամանակ արդեն մենք չէինք էլ մտածում, թե ինչ կլինի անունը, մենք ուղղակի ուզում էինք պահել կառույցը, որովհետեւ գիտեք, շատ լուրջ բարձր մակարդակով արդեն լուծարման հարցը դրված էր։ Եվ մեզ բոլորովին կարևոր չէր, թե կոմիտե կլինի, անունը խորհուրդ կլինի, գործակալություն կլինի, մենք ուզում էինք ինչ-որ մի ձևով կառույցը պահեինք։ Այո, եւ ստացվեց, որ այդ կառույցում ես որպես պետի տեղակալ մեկուսացվեցի եւ փոխարինեց ինձ իր արաբագետ գործընկերոջով։ Ես չգիտեմ, ես ուզում եմ նաև այդ մասին այսօր խոսել ու ասել, որ ես մինչև այսօր չեմ ստացել ոչ մի բացատրություն, ոչ մի հիմնավորում, դա հովանավորչություն չէ, դա կոռուպցիա չէ, չէ, կոռուպցիան հոմիային կաշառակերությունը չէ, դա նաև հովանավորչությունն է, իսկ տվյալ պարագայում ես գտնում եմ, որ դա հովանավորչություն է եւ շատ լուրջ հովանավորչություն եւ չօգտվել մեր պոտենցիալից, անցյալի պոտենցիալից, մեր պոտենցիալից չօգտվել կներեք անմտություն է։ Դուք շատ մեղմ եք արտահայտվում։ Տիկին Մարինե, ասացիք, որ եթե աշխարհը քաղաքացի դաստիարակելն է, ապա այս իշխանությունները ճիշտ ուղու վրա են, բայց չէ որ բարձր պաշտոնյաների բերանից անձամբ հենց վարչապետի հնչեցին այդ խոսքերը, որ մենք մեզանից եք ուզում պաշտպանել լեզուն, մշակույթը, մենք ամենաազգային իշխանությունն ու կառավարությունն ենք, որ երբևէ եղել է Հայաստանում։ Այսքան իրենք մի բան ասում են, բայց մի բան անում են։ Ուզում եմ համեմատեք, որովհետև դուք եւ խորհրդային տարիներին եք ականատես եղել, թե ինչ է կատարում մշակույթի լեզվի ոլորտում եւ հետագայում անկախացումից հետո։ Ուզում եմ համեմատեք, իսկապես այս իշխանությունը այդ միակ ազգային փրկիչ իշխանությունն է, որ եկել է, հաշվի առնելով նաեւ այն, որ հայասպետ նախագիծը իրենց թեթև ձեռքով փակվեց եւ խոստումներ հնչեցին կբացվի, այդպես էլ չբացվեց, չֆինանսավորվեց Սասունցի Դավիթ էպոսը, հիմա էլ այդ նախագծով չարաբաստիկ ցանկանում են գիտությունների ազգային ակադեմիան փակել։ Չեմ ուզում պատմական ակնարկ, կարճ, համառոտ։ Ուրեմն կյանքը, իմ կյանքի փորձը ցույց է տվել, որ պետք է մարդկանց դատել գործերով։ Այո։ Եվ այսօր ես տեսնում եմ, որ Բարձրագույն կրթության գիտության մասին օրենքի նախագծում լեզվի հետ կապված փոփոխություն է արվում, ոչ իօքուտ լեզվի, ոչ իօքուտ հայերենի։ Այսօր ես տեսնում եմ, որ գիտությունների ազգային ակադեմիայի հետ կապված խնդիր կա։ Ձեր ասած հայասպետ խաղը չի ֆինանսավորվում։ Դրանից հետո ինչ պետք է մտածեմ։ Ես մշակել եմ այսօր այս լեզվի կոմիտեն, ժառանգել է նաև մեր մշակած լեզվի պետական տեսչության մշակած լեզվական քաղաքականության պետական ծրագիրը 2018-23 թվականների։ Բայց ինչպես բոլոր կառավարությունների օրոք, հիմա նույնպես այդ ծրագիրը մնաց թղթի վրա։ Այ եթե այդ ծրագրից 10 ուղղություն ունի այդ ծրագիրը։ Եթե այդ ծրագրից վերցնեին 1-2 ուղղություն, որտեղ մեր պետությունը այսօր թույլ է, այսօր ֆինանս չկա։ Նայած ինչի համար։ Նայած ինչի համար, այո։ Գիտեք, ես դեռ ոնց որ հին հովերով լինեմ եւ այնպես իսկապես չեմ կարողանում ընդունել, ես ինձ ասել են չկա ֆինանս, ես դա ընդունել եմ, այսօր փորեն ընդունել եմ, որ իսկապես չկա ֆինանս եւ պետք է սահմանափակ հնարավորությունները օգտագործել եւ այդ սահմանափակ գիտեք, որ լեզվի տեսչությունում մենք կոպեկներ ենք աշխատավարձ ստացել եւ այդ կոպեկներով մենք ամբողջ հանրապետությունում մենք լեզվական քաղաքականություն ենք իրականացրել իհարկե ստուգումների միջոցով, այսօր մենք այդ հնարավորությունը չունենք ստուգումներ իրականացնելու։ Մի խոսքով, այս բոլորից հետո այդ լեզվական քաղաքականության մասն էի խոսում։ Եթե այդ լեզվական քաղաքականության ծրագրի մի կետ վերցվեր եւ ֆինանսավորվեր, ես կհասկանայի, որ այո, այս իշխանությունը, այս կառավարությունը ազգային իշխանություն է եւ եկել է ինչ որ բան փոխելու։ Գոնե տեղում չէինք դոփի, գոնե մեկ քայլ առաջ կգնայինք։ Մենք տասնյակ ծրագրեր ունենք այդ ուղղությամբ։ Մենք այսօր չունենք հայրենի տիրապետման չափորոշիչներ։ Մենք չունենք այսօր ուրեմն հրապարակային գրվածքի լեզվական ձևավորման կարգ։
Ես ասացի, որ լեզվի մասին օրենքի ընդունումից հետո որևէ ենթաօրենսդրական ակտ չի ընդունվել։ Եվ այսպես վատ խոսք եմ ասում, բայց չորով մենք դրել ենք, մի լեզվի մասին օրենք ենք ունեցել, այն ժամանակ դատախազներից մեկը ասաց, որ օրենք ունեք աշխարհը չունի, դրեք եւ առաջ գնացեք այդ օրենքով։ Լեզվի մասին օրենքը դրել ենք եւ լեզվի մասին օրենքով առաջ ենք գնացել, որևէ ենթաօրենս, բայց այդ ենթաօրենսդրական ակտերը պետք է մշակվեն։ Մենք անգամ մշակել ենք, նախագծեր ունեցել ենք, շրջանառել ենք, եզրակացությունները ստացել ենք, բայց դրանց դրանք որևէ մեկը չի ընդունվել։ Հիմա մենք այդքան գործեր ունենք անելու։ Այս կառավարությունը կարող էր գոնե այդ պատրաստի եղած այդ գործերը նախարարը կարող էր, եթե ես հանդիպեի, ես նրա սեղանին կդնեի այդ բոլոր նախագծերը եւ կասեի, որ այս հարցերով զբաղվենք, որ ֆինանս առանձնապես չեն էլ պահանջում, արդեն մշակած ծրագրեր են, մենք դա մշակել ենք տարիներ շարունակ։ Եվ գոնե դրանք, որ ֆինանս չեն պահանջում, դրանք եկեք առաջ տանք, հետո տեսնենք, կանգնացնենք այս ստուգումները հրապարակային գրվածքի, գովազդի, վահանակի, կանգնացնենք մի, չգիտեմ, 6 ամիս, 1 տարի, մարդկանց հնարավորություն տանք, որ համապատասխանեցնեն լեզվի մասին օրենքին։ Բայց փաստորեն խնդիրը ֆինանսը չէ, խնդիրը քաղաքականությունն է։ Խնդիրը փաստորեն քաղաքականությունն է, այո, այս բոլորը ես ինչու պատմեցի, որովհետև գործերով պետք է դատել մարդկանց։ Եվ տիկին Մարինե, ի վերջո բոլոր այդ բառարանները, որ այսօր մենք ունենք, հայրենագիտական ձեռնարկները, գրքերը, բոլորը խորհրդային տարիներին են գրվել։ Եվ զարմանալի է, որ խորհրդային միությունը ազգային չլինելով, խորհրդային Հայաստանը լինելով խորհրդային միության կազմում, որպես այդպեսին փաստորեն ստանձնել էր միության, ընդհանուր պարտավորություններ, եւ ռուսերենն էր մեր երկրորդ մայրենի լեզուն համարվում, բայց այդ ժամանակաշրջանում ավելի ազգային լեզվի եւ մշակույթի ոլորտում քաղաքականություններ իրականացվում, քան անկախացումից հետո փաստորեն, եթե համեմատենք։ Այո, լիովին համամիտ եմ այդ լեզվական քաղաքականության պետական ծրագրով, մենք նաեւ բառարանների, ուրեմն հրատարակության դրույթ ունենք, մեր վերջին բառարանը կես դար առաջ է հրատարակվել։ 50 տարի առաջ։ 50 տարի առաջ, 45-50 տարի առաջ։ Այս է մեր լեզվավիճակը։ Այս է մեր վիճակը փաստորեն, այսքան ազգային։ Հետաքրքիր է։ Իսկ անկախացումից հետո տիկին Մարինե նաև այսպիսի միտում ենք նկատում, որ բուհեր ընդունվելուց առաջ պետք է ուսանողները հանձնեն դիմորդները ավելի ճիշտ հայոց լեզվի քննություն։ Դեռևս պարտադիր է հայոց լեզվի քննության հանձնելը եւ տարեց տարի ավելի շատանում են ցածր գնահատականներ ստացող եւ ընդհանրապես կտրվող երեխաների թիվը։ Հայերենից, այո, հենց հայերենի մասին է խոսքը։ Եվ նույնիսկ վերջին տարիներին ռեկորդային այդպիսի թվեր ենք ունենում, ռեկորդային տոկոս, որը ամենևին պատիվ չի բերում ոչ մեր երկրին, ոչ մեր իշխանություններին, ոչ կրթության եւ գիտության նախարարությանը։ Այս մասին ինչ կասեք, փաստորեն մեր իշխանությունները տեսնելով այս վտանգները, ռիսկերը, հակառակ այնպիսի քայլեր են իրականացնում, որ դրանք ավելի շատանան, ավելի խորանան։ Եվ ինձ միշտ այսպիսի հարց է հետաքրքրում, պետության ինչին է պետք ինքը իր կտրի այն ճյուղը, այսպես են շատ հիմա բնորոշում, կտրի այն ճյուղը, որի վրա նստած է։ Դպրոցների վիճակը ընդհանրապես կրթական մակարդակը շատ ցածր է մեր երկրում, միայն հայերենին չի վերաբերում։ Ինչու մաթեմատիկայի, ֆիզիկայի քննություն, ընդունելության քննություն հանձնելու համար կրկնուսուցի մոտ չեն պարապում երեխաները, դիմորդները, պարապում են, չէ։ Այսինքն միայն հայերենի դրվածքը չէ, որ անբավարար է։ Հայերեն ասում, որտեղ քո մայրենի, մեր մայրենի լեզուն է, որով ամեն օր խոսում ենք, շփվում ենք։ Այո, իսկապես հայերենի դրվածքը դպրոցներում շատ վատ է, պետք է փոխել դասագրքերը, պետք է փոխել մեթոդաբանությունը վերջապես, ծրագրերը պետք է փոխել։ Դրա վրա պետք է աշխատենք մենք այսօր եւ դրանից հետո միայն եթե մենք կարողանանք այն աստիճանի բարձրացնել, այն մակարդակի բարձրացնել հայերենը դպրոցում, որ իսկապես այլևս բարձրագույն ուսումնական հաստատությունում հիմա ինչպես ասում են ոչ մասնագիտական բուհերում չենք ունենա հայերենի կարիքը, այդ դեպքում կարելի է, թերևս կարելի է, բայց դա երբ կլինի չեմ կարող ասել 10-20 տարի հետո։ Չէ, դե հաշվի առնելով ներկա միտումները կլինի արդյոք նման բան, թե հակառակն է փաստորեն արվում։ Ես լսել եմ, որ նախարարությունում այդ ուղղությամբ աշխատանքներ տարվում են, բայց նորից եմ ասում, քանի որ այդ ամենի կիզակետում չեմ, տեղյակ չեմ կարող այդ հարցին պատասխանել, բայց ճանապարհը դա է, պետք է փոխվեն դասագրքերը, պետք է փոխվեն ուրեմն ծրագրերը եւ ամենակարևորը մեթոդաբանությունը։
Տիկին Մարինե, նախագծի այդ դրույթը, որով նախատեսում է պարտադիր ծրագրերից ոչ մասնագիտական ֆակուլտետների բուհերի հանել լեզուն, հայ գրականությունը, այս պատմությունը, այսպես պատճառաբանություն է բերվում, որ այդ բուհերի ուսումնական ծրագրերի արդյունավետությունը նպատակ կա բարձրացնելու։ Ես ինքս սովորել եմ մանկավարժական այժմ համալսարան, այն ժամանակ ինստիտուտ էր դեռ, երբ ավարտեցի, լեզու եւ հայոց գրականություն բաժնում, բանասիրության, եւ ես հիշում եմ, մենք անցնում էինք այնպիսի առարկաներ, որ երբևէ մեզ պետք չէին գալու եւ իսկապես կյանքը ցույց տվեց, որ պետք չէին տնտեսագիտություն, իրավագիտություն, քաղաքական պատմություն եւ այլն, փիլիսոփայություն, կրոնի պատմություն, այդպիսի բաներ էինք անցնում եւ իմ համար տարօրինակ չասեմ, անընդունելի է։ Եթե ուզում ես արդյունավետություն բարձրացնել, ապա ինչով է պայմանավորված այս կողմնապահությունը, հա, ինչու օրինակ հայոց լեզու գրականություն պատմություն ուսուցանող եւ ուսումնասիրող բուհերում եւ ֆակուլտետներում չես ուզում արդյունավետությունը բարձրացնել կրթական ծրագրերի եւ հանկարծ հայրենագիտական այդ առարկաները խանգարում են, որպեսզի տեխնիկական բուհերում ուսանողները ավելի լավ սովորեն։ Այո, դա նախարարության սխալ մոտեցումն է։ Իսկ ինչ վերաբերում է հայոց լեզու եւ գրականություն առարկաներին, հենց այդպես չեն անցնում, որքան գիտեմ հայոց լեզու քերականություն կամ հայ գրականություն, ասում են խոսքի մշակույթ կամ հաղորդակցության հիմունքներ, հայոց պատմությունը նույնպես հայոց պատմության հիմնահարցեր է, այդպես չէ, որ այսպես մանրամասն ուսումնասիրում են հայոց պատմությունը։ Ես իմ խոսքի սկզբում ասացի, որ եթե մենք ազգային արժեհամակարգով դաստիարակված եւ հայեցի դաստիարակված սերունդ ենք ուզում, շրջանավարտ ենք ուզում, ապա պարտադիր են այդ առարկաները եւ այդ առարկաները հանելը պարտադիր ուսուցումը նախ որ իրավական տեսակետից անթույլատրելի է, քանի որ լեզվի մասնօրենքում դա ամրագրված է եւ որևէ մեկը լեզվի մասնօրենքին չփորձի մոտենալ։ Լեզվի մասնօրենքը մեր համանadrությունից էր շուտ է ընդունվել, 92 թվականին է ընդունվել ապրիլի 17-ին եւ ես համարում եմ համանadrական օրենք։ Այսպես լեզվի մասնօրենքի դրույթները հատիկ առ հատիկ, դրույթ առ դրույթ ուրեմն փոշիացվում են։ Իսկ ինչ վերաբերում է մնացած առարկաներին, մնացած ուրեմն ինձ թվում է, որ դա խորհրդային տարիներից մնացած բան է։ Այդ ձեր ասած քաղաքականությունը, ՍՄԿԿ պատմությունը, մյուսը։ Դրանք չեն վերանայվում, առավել եւս եթե խորհրդային տարիներին են մնացել։ Դա նախարարության սխալ քաղաքականության արդյունքն է, հենց դրանք պետք է վերանայվեն։ Այսօր արդյոք սա չի խոսում այն մասին, չի վկայում, որ հատուկ թիրախավորվել են հայոց լեզուն, գրականությունը։ Ես արդեն հիմա համոզված եմ, որ թիրախավորվել են հայոց լեզուն, հայ գրականությունը եւ հայոց պատմությունը։ Տիկին Մարինե, խոսեցինք Սորբոնի եւ մյուս օտարերկրյա բուհերի մասին, Քեմբրիջ եւ այլն, որտեղ գնում են սովորելու նաեւ այլ երկրներից ուսանողներ եւ շատ դեպքերում օտարլեզվի պաշարը լավը չէ, հա, եւ իրենք այնտեղ պարտադրված են սովորել այդ լեզուն։ Մենք գիտենք, որ մեր բուհերում էլ կան Հնդկաստանից, Իրանից եկող ուսանողներ, որոնք այո, հենց տեխնիկական բուհեր են ընդունվում, բժշկական նաեւ, փաստորեն իրենց համարել, իրենք էլ են զրկվում բուհում հայոց լեզուն ուսումնասիրելու։ Այո, իրենք են զրկվում փաստորեն, որքանի որ դա ընդհանուր ծրագիր է եւ նրանք ընդհանուր հիմունքներով են մեզ մոտ սովորում, այո, նրանք զրկվում են նաեւ այդ հնարավորությունը։ Նաեւ մեր քաղաքացիները, ինչու՞ չէ, շատ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, որ այսօր Ռուսաստանում են, այլ երկրներում են, նրանք գալիս են եւ հայերենին այդպես լավ չեն թիրապետում, նրանք դպրոց ասենք չեն ավարտել, չէ, կամ ասենք եկել են այստեղ 6-րդ, 7-րդ, 8-րդ դասարաններում հետո գնացել են եւ խաթարվել է ուսումնական process, ուսումնական գործընթացը խաթարվել է եւ հիմա վերադարձել են եւ սովորում են եւ նրանք էլ հենց մեր քաղաքացիների մասին եկեք մտածենք առաջին հերթին, հետո նոր հնդիկների եւ մնացածների։ Պաստորեն սա նաեւ հարված է մեր բարձրագույն ուսումնական հաստատություններին, որոնց ուսանողների թիվը կարող է կտրուկ կրճատվել կամ որակը կրթության ընկնել, որտեղ եթե լեզու չգիտես, իսկ առարկաները հայերեն են դասավանդվում։ Այո, հայերեն են, առայժմ հայերեն են դասավանդվում։ Չեմ զարմանա, որ մի օր մի այդպիսի նախագիծ շրջանառվի, որ հայերենի ընդունելության քննությունը եւ հայերենի ուսուցումը հարցականի տակ դրվի, որտեղ մենք կամած արդեն կյանքը ցույց տվեց, որ կամած մոտենում ենք այդ հանգրվանին։ Ցավալի է, բայց այդպես է։ Տխուր բաներ են արձանագրում այսօր։ Այո, այդպես է, բայց գիտեք լուսավորը այս բոլորի մեջ ինչն է, որ մեր ժողովուրդը աչալուրջ է։ Կարծում եք ժողովուրդը աչալուրջ է, որովհետև բողոքի ակցիաներին շատ քիչ թվով մարդիկ են։ Ամեն դեպքում միջև օրս դեռևս ժողովուրդը, հիշում եք,
հեղափոխություն կոչվածի ժամանակ, երբ որ այդ զարթոնք եղավ, ասում են զարթոնք է, ինչքան մարդ էր լծվում հանրապետության հրապարակում, իսկ այսօր կառավարության շենքի մոտ եւ նախարարությունների շենքի մոտ շատ քչաթիվ մարդիկ են հավաքվում։ Չէ, ասի, որ այդպես սակավաթիվ են մարդիկ, ճիշտ է, շատ չեն, բայց սակավաթիվ էլ չեն։ Եվ ես ուզում եմ նորից անցալ մեր ժողովրդի այսպես առողջ բանականությանը եւ առողջ դատողությանը լուսավոր կետ եմ համարում հենց մեր ժողովրդի այս սթափ զգոն աչալուրջ լինելը լեզվի ազգային արժեքների նկատմամբ, ինչու՞ չէ նաեւ այսօր տեսնում ենք, որ շատ ազգային արժեքներ բացի լեզվից ոչ պատշաճ մակարդակի վրա են։ Այո, բայց մտածում եմ, որ այս ամբողջ պատմության մեջ լուսավորը միայն դա է։ Պետական անգամ ապացուցում ենք մեզ, որ մենք ենք մեր պաշտպանը։ Մենք ենք մեր լեզվի, մեր ազգային արժեքների պաշտպանը, մենք ենք մեր ժողովուրդն է եւ կարծում եմ, որ եկեք լուսավոր այսպես նոտայով ավարտենք։ Ես մեկ հարց ունեմ, ուզում եք հետո ձեր դիտարկումը կասեք, ասացիք, որ սակավաթիվ չէ, որոշ թվով մարդիկ հավաքվում են եւ ցանկալի կլիներ, որ մեծանա գնալով ծնագնդի էֆեկտով, բայց ուզում եմ հիշեցնել, որ պարոն վարչապետը հայտարարել էր նույնիսկ 10,000 մարդ եթե հավաքվի, Արայիկ Հարությունյանը պաշտոնից չի հրաժարվելու եւ նաեւ նախարարի հրաժարականը պահանջող ուսանողներին, դաշնակցության երեխաների եւ ընդհանրապես հասարակության, ովքեր որ հավաքվում են այնտեղ, նա ասել էր նախագծին անդրադառնալով վարչապետն ասել էր, որ նախագիծը ոչ թե նախարարի, այլ կառավարության կարծիքն է, փաստելով որ կառավարությունը հովանավորում է փաստորեն այս նախագիծը եւ այս քաղաքականությունը։ Բնականաբար հովանավորում է կառավարությունը, բայց ես մի փոքրիկ ճշտում եմ այստեղ ուզում մտցնել, որն է Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը կազմված է կամ բաղկացած է նախարարներից եւ վարչապետից։ Այսինքն ինչքան նախարարություն ունենք, այդքան նախարար եւ վարչապետ բոլորով կազմում են Հայաստանի Հանրապետության կառավարությունը, իսկ նախարարները եւ նախարարությունները ոլորտային քաղաքականություն են մշակում։ Մեր դեպքում մեր նախարարը կրթության, գիտության, սպորտի եւ մշակույթի նախարարը մշակում է այդ բոլոր ոլորտների քաղաքականությունը։ Իսկ կառավարությունը կազմված է հենց իրենցից նախարարներից եւ վարչապետից։ Ինչի մասն է խոսքը։ Վարչապետը իրեն նկատի ուներ, որ իր հովանավորությամբ այդ ամեն ինչը արվում եւ Դե բնական է, իհարկե պիտի վարչապետի հովանավորությամբ այդ ամենը կատարվի, կարող է այլ որևէ մեկը իրավունք էլ չունի։ Հենց իրավական տեսակետից այդպես է, հենց այդպես է։ Պետք է ճիշտ են թիրախավորել Արայիկ Հարությունյանի հրաժարականը պահանջելով, գուցե պետք է, ինչպես եւ այնտեղ հավաքվածներից շատերը նշեցին, հենց վարչապետի հրաժարականը պահանջվի։ Դա կարող ենք ռետորական հարց նաև համարել իմ կողմից, կարող եք չմեկնաբանել։ Չէ, թույլ տվեք չմեկնաբանել, բայց կառավարությունը իհարկե վարչապետը պետք է հաստատի ոլորտային քաղաքականությունը եւ ինքը որ ասում է վարչապետը նշում է որ այո, ես եմ որոշող, այո, այդպես էլ պետք է լինի, ինքն է որոշողը, բայց ոլորտային քաղաքականությունը վարում է տվյալ նախարարությունը։ Արայիկ Հարությունյանը 3 հայտարարություններ տարածել, այսինքն նախարարությունը, որ պատրաստ է հանդիպելու, քննարկելու մտահոգությունները։ Ես չգիտեմ ինչով կավարտվեն այդ քննարկումները, ինքը կփորձի համոզել, իրեն կհամոզեն, կապացուցեն, կփաստեն, բայց երեք ես նաև լսեցի, որ նույնիսկ ազգային ժողովի իմ քայլը խմբակցության շրջանում որոշ պատգամավորների մոտ նույնպես մտահոգություններ առաջացրել այս նախագիծը եւ իրենք կարծես թե տրամադրված են, եթե նախագիծը պետք է քննարկվի ազգային ժողովում, ապա իրենք դեմ կքվեարկեն։ Ես այդպիսի տպավորություն ստացա։ Ամեն դեպքում հենց խմբակցության ներսում, հենց իշխող կուսակցության ներսում արդեն հակասություններ կան այս առումով, սա ուզում եմ արձանագրել։ Եվ խնդրեմ լավատեսական նոտայով ավարտենք։ Այո, ավարտենք, հենց դրա մասին էի ասում, որ ճիշտ է, այսպես կառավարությունները գալիս են եւ գնում են, բայց մեր ժողովուրդը մնում է իր իմաստությամբ, իր խոհեմ պահվածքով, լեզվի նկատմամբ, ազգային արժեքների նկատմամբ իր հավատարիմ, իր մաքուր վերաբերմունքով։ Եկեք սա որպես լուսավոր մի կետ ընդունելով շարժվենք առաջ։ Շատ լավ, շնորհակալ եմ Տիկին Մարինե, որ այնուամենայնիվ լույսը թողեցիք։ Հավատանք, ամեն դեպքում հավատանք մեր ժողովրդին, մեր հասարակությանը։ Այո, մենք պետք է պաշտպանենք մեր լեզուն, թե ումից, չգիտեմ,
մի դեպքում մեկից, մի դեպքում մեկ ուրիշ մեկից, բայց մենք մեր ձեռքով պետք է պաշտպանենք մեր լեզուն, մենք պետք է զարգացնենք մեր լեզուն, վերջապես լեզուն խոսելով է, որ զարգանում է։ Մենք խոսեցինք անգլերենի, ֆրանսերենի մասին, տեսեք անգլերեն քանի միլիարդ մարդ է խոսում, միլիարդից ավելի մարդ է խոսում անգլերեն, իսկ լեզուն զարգանում է խոսելով։ Իհարկե։ Ուրեմն խոսենք մեր լեզվով, մաքուր պահենք մեր լեզուն։ Եվ որպեսզի լեզուն զարգանա, մարդը միջև կյանքի վերջ պետք է սովորի եւ օգտագործի այդ լեզուն։ Այսինքն բուհում էլ, բուհից հետո էլ, աշխատավայրում էլ եւ ընդհանրապես միջև կյանքի վերջ։ Շատ շնորհակալ եմ Տիկին Մարինե։ Համեցեք։ Հիշեցնեմ, որ դուք դիտում եք երկրորդ կարծիքը, շնորհակալ եմ։ Ձեզ լավոր եմ մաղթում, խոսեք հայերեն, պահպանեք հայերենը եւ եթե կարող եք, այսինքն ոչ թե կարող եք, այլ երևի թե եկել է հասունացել այն պահը, որ դուք էլ գնաք եւ պահանջեք ձեր իրավունքները պահպանեն եւ նաեւ հայոց լեզուն պահպանեն։ Շնորհակալ եմ, հաջողություն։